Այո, Տերը մեզ կոփում է փառք Տիրոջը, բայց նրա խոստումները հավերժ են, հավիտենական, շնորհակալ եմ քեզ Տեր։ Եվ ես գիտեմ, որ նեղություններով պիտի մտնենք արքայություն եւ ավելին նեղությունները թռիչքներ պիտի տան։ Այն ինչ որ Աստված ակնկալում է դեռ չի տեսել մեզանում, ուզում եմ ասել այդ թռիչքները նոր պիտի գան փառք Տիրոջը։ Եվ դա հալածանքի արդյունքում կամ, չգիտեմ, նեղությունների արդյունքում դա կլինի։ Շնորհակալ եմ քեզ Տեր։ Քո ձեռքը դրել ես ինձ վրա։ Սա ոչ միայն նշանակում է, որ նա իմ պաշտպանն է, այլև որ նա ամեն ինչի Տերն է իմ կյանքում, փառք Տիրոջը։ Եվ ուրեմն նա մեզ օրհնել է ամեն կերպ, եւ որովհետեւ նրանից, նրանով ու նրա համար եղան բոլոր բաները։ Իսկ ինձ եւ քեզ սիրելի եղբայրս քույրս տնտես է դրել իր ունեցածին։ Տնտես է դրել, մենք տնտեսներ ենք, ընդհանրապես պիտի այս տնտեսությունը ճիշտ բանեցնենք կամ ճիշտ վարենք, փառք Տիրոջը։ Մենք օրնված լինելու համար, ամեն, դու օրնված ես օրնված լինելու համար, շնորհակալ եմ քեզ Տեր, ես քո սեփականությունն եմ Տեր, սրա համար էլ քեզ եմ պատկանում եւ իմ ամեն ինչն է քեզ պատկանում։ Ընծատալ եւ զոհաբերություն անել սիրո արտահայտություն է նվիրման, հավատարմության, նախանձավորության, սրտի դիրքի, հավատքի, փառք ես Տեր։ Հավատարիմ չես լինի, եթե նվիրված չես եւ չես նվիրվի, եթե սեր չունենաս եւ հավատք չունենաս։ 10-րդ տալ եւ ընծատալ ուղիղ համեմատական է քո հավատքին եւ Աստվածպաշտությանը, այն չափանիշ է քո նվիրման եւ հավատարմության։ 10-րդ եւ ընծան արտացոլում է քո նախանձավորությունը Աստծո տան, քո իմաստնավորի քո եկեղեցու, փառք ես Տեր, շնորհակալ եմ Աստվածին։ Ընծայաբերումը երկրպագության մաս է։ Ես նորություն չեմ ասում, սիրելիներս, սրանք գիտենք։ Ես ուզում թարմացնել ձեր միտքը։ Սաղմոս 96:8 խոսքերը. ընծաբերեք եւ անոր սրաներու մեջ մտեք սուրբ հանդեսով, Տիրոջը երկրպագություն արեք։ Հալելույա։ Ուրեմն ընծատալ, շատ անգամ ճիշտ ասած նկատել եմ, որ մենք գաղտնի ենք գցում, որտեղ մենք վախենում ենք, որ այն խոսքը մեր վրա չտարածվի, որ գրված է թող քո ձեռքը, աջ ձեռքը չիմանա, հա թե ձախը, մի խոսքով։ Սիրելիս, ընծան ուրիշ մի բան է, կարծում եմ ընծան, այո, մենք պիտի անգամ ցուցադրելով դա անենք, որտեղ դա երկրպագության մաս է, փառք Տիրոջը, փառք Տիրոջը։ Շնորհակալ եմ քեզ Տեր, եւ ես հիշում եմ հրաշալի զոհաբերություններ եւ նաեւ այո պատիվ է Առակաց 3:9-10 իմացնում է որ Տիրոջը պատիվ տալ է, ընծատալը դա պատիվ տալ է եւ ես փորձեցի այս օրերի մեջ հասկանալ ինչ է ընծա կամ ինչ է զոհաբերություն։ Ճիշտ ասած ավելի շատ շփոթվեցի, բայց ուզում եմ մի բան ասել, զոհաբերությունը ոնց որ թե կապված է նրա հետ, որ դու տալիս ես ամենը, ընծան դա ավելի շատ Աստվածպաշտություն եւ երկրպագություն է, փառք Տիրոջը։ Եվ ես հիմա սրանք մեկ են իր արմատում եւ ես ուզում եմ մի հրաշալի անձի մասին ասել, ում մասին գիտենք, եւ որտեղ որ ավետարանը քարոզվել է, նրա մասին խոսվել է, ինչպես Տերը ասեց, դա Մարիամն էր Մագդաղենացին, եւ նա այդ սրվակը կոտրեց ուղակի Հիսուսի գլխի վրա, օծեց նրան, բոլորս գիտենք սա։ Աշակերտները սրտնեղվել էին, նրանք ասացին 300 դայեկանի կարող էր ծախվել եւ աղքատների կտային։ Սիրելիներս 300 դայեկան այդ օրին ինչքան էր, բայց ես մոտարապես կարող եմ ասել։ Հիշեք, որ 200 դայեկան էր պետք, որ 5000 այր մարդիկ ուտեին, հաց ուտեին, 200 դայեկան էր պետք։ Ընդ որում այդ 5000-ին ավելացնենք կանայք եւ երեխաներ կստացվի 15000։ Ուրեմն 200 դայեկան էր պետք։ Հիմա 300 կծախվեր այս սրվակը։ Եվ նա կին էր, այսինքն նա հակում ուներ դեպի օծանելիքը։ Գուցե իր թուլությունն էր անցյալում, նա մասույկի պես էր սա արել, մանավանդ երբ որ դա արեց, Տեր Հիսուս ասեց, նա ինչ որ ուներ հրավ, նա ինչ որ ուներ հրավ, սա հրաշք խոսք է, ժամանակ չկա սրա վրա երկար կանգնենք, նա ինչ որ ուներ հրավ, այո, նա երկար էր աշխատել, դու գին ես դնում դրան, էներգիա ես տալիս ժամանակ, հնարավորություն ամեն ինչ, որպեսզի կարողանաս ընծայես, քո սիրելին, լավը լավագույնին, թանկը թանկագինին, փառք Տիրոջը, փառք ես Տեր։ Եվ հիմա սիրելիներս մեկ ուրիշ դեպք պիտի հիշենք,
դա կապված է այն կնոջ հետ, որ որբևայրի էր, երկու լումա գցեց։ Եվ ուրեմն Հիսուս հանկարծ ասում է, որ նա ամենաշատը գցեց։ Իդեպ նա նստած նայում էր, սա նորություն չի մեզ, Հիսուս նստած նայում էր, դա շատ կարևոր է սիրելիներս, Հիսուս այսօր էլ է նայում։ Եվ սա գցեց երկու լումա, ընդամենը մեկ նակարակիտ, բայց Տերը ասեց ավելի գցեց, քան նրանք, որ հարուստ էին եւ գցում էին։ Լսեք, բանը սրանում է, որ այս կին ինչքան պահեց իրան, դրանով էր չափվում, այսինքն դա կարծում Դերեկ Պրինսի միտքն է, որը որ ես գործածում եմ եւ տեղին, ինչքան պահեց իրան, այս սա է որոշում, թե ինչքան գցեց, նա ոչինչ չպահեց իրան, բոլորը գցեց, երկու լումա, այսօրվա աչքերով չնչին բան էր սա, բայց Աստված խիստ գնահատանքի արժանացրեց փառք Տիրոջը։ Շնորհակալ եմ քեզ Տեր։ Գնանք առաջ սիրելիներս, այո, այսպիսի նվիրատվությունները եւ զոհերը, սրանք իսկապես խոսուն են, Աստծո սրտին դպնող են սրանք։ Եվ ես կուզեի, որ մենք ոչ թե որ սովորույթի պես անենք, գուցե այսօր մի տարբեր բան պիտի անենք, ոչ թե սովորույթի պես, որտեղ սովորույթից 666 հոտ է գալիս։ Պետք է զգուշանանք։ Մարդը շատին է նայում, այո, բայց Տերը նայում է, թե ինչքան պահեցինք մեզ եւ սա իր գնահատանքը, փառք ես Տեր։ Եվ կուզեի մի բան ասել, այս կինը իրեն չխղճահարվեց, սա կարևոր եմ տեսնում ասել, այս կինը ինքն իրեն չխղճահարվեց, որ երկու լումա ունի ոնց գցի։ Եկեք չխղճահարվենք մեզ եւ ուրեմն նաեւ հիշենք, որ սոցիալական վիճակը չի, որ կարող է որոշի, թե ես ինչ պիտի գցեմ կամ ինչպես պիտի գցեմ։ Սոցիալական վիճակն չի կարող, փառք Տիրոջը։ Տվեք ու կտրվի ձեզ։ Ասեմ ձեզ, որ ես անկեղծանամ իջե վերջ, այստեղ հովներ կան, ավակ հովներ, խոստովանություն եմ անում։ Լսեք, ես միշտ ոնց որ թե խուսափել եմ, ես բարից տվեք, որ տրվի։ Կարծել եմ, որ դա շահադիտություն կարող է լինել։ Ասեմ լավ էլի ու երեխա չեմ, որ տամ անպայման ինձ տրվի, բայց ճիշտն ասած, երբ որ ես սրա շուրջ խորում էի, տեսա, որ սա լավագույն ճանապարհն է։ Սա Տիրոջ դրած ճանապարհն է եւ նրա խոսքերն են անկասկած փառք Տիրոջը եւ գործում է։ Ուզում եմ մեկ-երկու օրինակ ասել։ Տարիներ առաջ մեկ մի գործիք ունեինք, այս գործիքը կոտրված էր կիսով չափ, մի հարբած մարդ կոտրել էր եւ շատ էշան մեկ ձեռ բերեցինք, շատ փող չունեինք այդ ժամանակ, թեպետ եւ կարող էինք լավագույնը տալ Տիրոջ, այսինքն կարող էինք կոստյումը ծախել եւ առնել դա։ Ինչևէ, հիմա հիշում եմ, որ մեր նվագողը Արայիկը շատ անգամ դժվարանում էր բոլոր երգերը դուրս անել, որովհետեւ դե նոտաների կեսը, ստեղների կեսը չկար։ Եվ հիշում եմ, որ Հռոբիկ եղբայրը մի օր այցելեց մեզ, գուցե հովական էր, չեմ հիշում, մեր տանն էր սա։ Եվ դե նկատեցին եղբայրները։ Անցավ ինչ-որ ժամանակ, երիտասարդական պալատում էր այդ հավաքը, դրսից եղբայրներ են եկել, Ղուկաս ուրիշներ, եւ ասեցին, հայտարարեցին, որ զոհաբերություն ենք հավաքում եւ պիտի տանք երկու եկեղեցիների, այսպես ասեցին։ Ես ասեցի Տեր Աստված, ինչ զոհաբերեմ, որ մեզ հասնի այդ փողը։ Դե փառք ես Տեր։ Բայց պարզվեց, որ մենակ ես չեմ, դու մի ասիր, ուրեմն եկեղեցում էլի մարդիկ կան, որ ասել են Տեր Աստված թող մեզ հասնի, ամեն մեկը իր փողը գցել է, ինչքան կարող էր, մեկը 200, ասում է վերջի փողս էր։ Ես մի 1000-ի չափ գցեցի մի խոսքով։ Եվ ուրեմն անցավ հաջորդ օրը մենք ծաղկաձորում էինք հովներով եւ հարցը բարձրացրեցին, որ երկու եկեղեցիներ թող որ օգնեն։ Վլադիկը, որ իմաստուն մարդ ասեց, որ դե երկուսի համար քիչ կլինի այդ գումարը, մեկին տանք, դե ում տանք, Թումայանը պիտի ասի թե ում տան, կողքներ նստած էի, Տեր Աստված թող։ Լավ, ասեցի Տեր Աստված, ուզում ես թող չտա, բայց վերջապես Հռոբիկ եղբայրս մի 20 վայրկյան սպասեց, հետո ասեց գտնում եմ, որ բջնին տանք, հալելույա, բարք ես Տեր։
Հիմա մենք տվեցինք մի սկզբում կիրառեցինք, մենք ստացանք, բայց ճիշտ ասած կուզեի մի հատ ուրիշ համարել հիշել, որ գրվածը ավելի երանելի է տալը, քան առնելը։ Հիմա եւ այստեղ մի բաներ կուզեի ասել, մտածում եմ, որ տալը սկզբունք է, դու կիրառում ես, բայց երանելի է նա, ով որ լսեց, որ պիտի տա։ Սա հետաքրքիր է։ Փառք Տիրոջը։ Հիշում եմ մի եղբայր պատմում էր, որ գուցե մի քիչ փոքր օրինակներ են, բայց ոչինչ ասի փառքի համար հիշենք, ասում էր, որ մի ինչ-որ մեկը ասեց, ես կոշիկ եմ առել, իմ ոտքերով փոքր է, կուզես տամ քեզ, ասեցի լավ, բայց փող չունեմ, ասեց ես չեմ շտապում, մեկ ամսից կարող ես տալ այդ փողը, ասի ինչքան պիտի տամ 5000, լավ, դե մեկ ամիս ժամանակ ունեմ, վերցրեցի ասմա կոշիկները, նույնիսկ հագա մի անգամից շատ լավ էր, 2 օր հետո այդ մարդը հանդիպեց, փողը երբ ես տալի, ասի, դու չասեցիր մեկ ամիս, այդ տղա ինչ մեկ ամիս, շուտ արա, 1-2 օր ժամանակ եմ տալիս, ասմա շփոթվեցի, Աստված ջան, ինչ անեմ, ասմա 2 օր հետո ոնց ճանապարհս փոխեցի, չհաջողվեց, այդ մարդուն էլի հանդիպեցի, իմ ասում սպանում է ինձ, ասում է շուտ արա, տուր այդ փողը, ումից ուզեմ Տեր Աստված, ամաչում եմ Տեր, ումից ուզեմ, մի խոսքով ասում ասած տխուր էի, մտամոլոր ասում էի, մի խոսքով, մի եղբայր հանգարց ասես, գիտես սրտումս կա մի 5000 տամ քեզ, փառք Տիրոջը սիրելիներս, փառք Տիրոջը, լավ է տալը, բայց երանելի է, որ դու լսես նոր տաս, եւ ուզում եմ ասել, ինչքան ենք վրիպել, եղբայրներ քույրեր, երբ չենք տվել, կարևոր մի բան, չէ, եկեք շտկվենք, փառք Տիրոջը, մարդիկ մեր կարիք ունեն գուցե, դու օրնված ես, օրնված լինելու համար, փառք Տիրոջը, փառքես Տեր, փառքես Տեր։ Իմ ժամանակը կարճ է, փորձեմ արդեն սպառվեց, հա։ Գուցե մի օրինակ ասել Աստծո շնորհքը ցույց տալու համար, ուզում ասել Տերը գուցե մեր հողեղենությունը նկատի ուներ, որ ասում էր տվեք կտրվի ձեզ, բայց դա գործում է, դա հավատք է առաջացնում, իսկ ավելի ճիշտ հավատքը գործի է դնում, փառք Տիրոջը 10 կտրվի քեզ։ Գուցե մի դրվագի շուրջ խոսել, որ սրտից տարիների վեր կպել է, որը որ պիտի ցույց տա Աստծո շնորհքը, այսինքն այդ տալու հետևում Տերն է կանգնած։ Տեսեք Ղուկասի 4 գլխում 20-28 խոսքերում 6 խոսքերում կարդում ենք, որ որբևայրիներ կային շատ, բայց Եղիան մեկին ուղարկվեց Սիդոնացիների Սարեպթա քաղաքի որբևայրին։ Երբ որ Տերը այս խոսքերը ասեց, մենք մտածում ենք, որ առաջի բանը, որ ուզում ենք հասկանալ, մտածում ենք, որ հավանաբար այս կինը մի տարբեր հավատք ունի, քան շատ որբևայրիներ, քան ուրիշները։ Բայց երբ որ հետ ենք նայում, այսինքն 5 կտականում շարադրվածին մենք տեսնում ենք, որ ամենևին դա նկատի չունի Տերը։ Ես գոնե այդպես եմ տեսնում։ Տերը նկատի ունի Աստծո շնորհքը։ Տեսեք ինչ եղավ։ Հայրը ասում է. Եղիա, ես հրամայել եմ այդ կնոջը, որ քեզ կերակրի։ Ես հրամայել եմ, որ քեզ կերակրի։ Եվ Եղիան գնում է այս կնոջ մոտ ու մի անգամ պահանջում է իր կերակուրը։ Դե բեր իմ համար կերակուր։ Եվ այս կինը ասում է, բայց ես ոչինչ չունեմ։ Ընդամենը կարասի մեջ մի քիչ ալյուր եւ մի փոքր կուժի մեջ յուղ։ Եվ գնամ փայտ եմ հավաքում հիմա, գնամ շոտ շինեմ, ես ու իմ տղան ուտենք ու մեռնենք։ Ճիշտն ասած մտածում հրուբիկ եղբայր, որ շատ անգամ մենք երբ որ խնդրի առաջ ենք կանգնում, մի անգամից մավան մասն ենք մտածում։ Եվ Եղիան ասեց. այդպես արա, բայց նախ ինձ բեր։ Եվ հետո այսպես է ասում Տերը, որ քո կարասից ալյուրը չի պակսի եւ քո կժից յուղը չի պակսի։ Եվ այս կինը փառք Աստծուն ենթարկվեց։ Ինքը պատճառաբանություն էր, պատճառը վատը չէր ճիշտ ասած։ Մենք էլ այո շատ անգամ նայում ենք նյութին, մեր ունեցածին, այս կինը նայեց իր ունեցածին։ Բայց եթե ինքը խոհեմ լիներ եւ իմաստուն, իդեպ ես դատելով չեմ ասում, որտեվ ես է խնդիրներ ունեմ, եթե խոհեմ լիներ եւ իմաստուն, ինքը պիտի մտածեր, հնարավորություն է սա։ Լսեք,
Սա հնարավորություն է, եթե ես կերակրեմ, չի վերջանա, չպետք է վերջանա, ինչ որ բան պիտի կատարվի։ Աստված հրամայեց, այդպես է գրված է, ճիշտ այդ բառն է օգտագործված։ Ես հրամայել եմ այս կնոջը, որ քեզ կերակրի։ Հիմա այս կինը ոչինչ չունի, նա հիմա ունեցածին, ոչ թե տիրոջը։ Եվ բնականաբար ինքը պարտվում է, բայց փառք տիրոջը Աստված հավատարիմ է, նա չի փոխվում։ Եվ նա փաստորեն այս ճանապարհով պիտի կերակրի, հետաքրքիր չի սա, այդ ճանապարհով պիտի կերակրի այս կնոջը եւ իր տղային, հետաքրքիր չի, լսեք, Աստծո մարդուն կերակրեց այս կինը եւ ինքը կերակրվեց եւ իր ընտանիքը, փառք տիրոջը, սա շնորհ է։ Սա Աստծո բացառիկ շնորհն է։ Սիրելիներս, ուզում ասել, հետաքրքիր բան նկատեցի։ Նախ ուզում հարցնել, ով ում կերակրեց։ Ասում ենք, այս կինը կերակրեց, լավ, բայց ինչպես։ Աստված կերակրեց նրան եւ նայել նրան, Աստծո մարդուն, փառք տիրոջը։ Սա է տալու եւ առնելու կանոնը, որ հավիտենական կանոն է, բարձրացրու, օրհնիր, սա հավիտենական կանոն է, զոհաբերիր, Աստված զոհաբերողն է, մեծագույնը զոհաբերեց, դու էլ լավագույնին լավը զոհաբերիր, փառք տիրոջը։ Եվ այն կինը, ուզում եմ հետ վերադառնալ մեկ-երկու խոսքով, այն կինը, որ որբևայրեր երկու լումա տվեց, սիրելիներս, ինչպես դա հաջողվեց, գուցե մի կես հաց արժեր դա, կամ մեկ հաց, ոնց հաջողվեց նրան, նա չնայեց ֆինանսին, իր ունեցածին, այլ նրան, ում պիտի զոհաբերեր, լսեք, սա շատ կարևոր է, այլ նրան, ում զոհաբերեց, ընծա արեց, փառք տիրոջը, զողությունները հոր սրտին դպնելով, իսկ այն արտառոցն է, արտասովորը, եթե դու ամեն անգամ 1000 դրամ ես տալիս, եթե այս անգամ էլ ես տալիս, դու սովորույթի ես քեզ ենթարկում, որը որ վտանգ ունի իր մեջ, ես ասում եմ քեզ, դու ինչ որ նոր բան արա, լավ ես անգամ 100 դրամ զոհաբերի, բայց փոխվիր, լավ փոխվիր, եւ հավատք դիր արածիդ մեջ, անպայման հավատք, իսկ հավատքը միշտ ինչ որ թռիչք ունի, հավատքը արտասովոր բան ունի իր մեջ, սովորույթից վեր է հավատքը, փառք տիրոջը, ես մեկ անգամ մի տեղ էի եւ քարոզում էի ընդհանուր քարոզ այդ օրերին մենք նոր էինք սովորել զոհաբերություն անել, դա մի 15-6 տարի առաջ էր եւ ես հենց ինքս էլ խոսում էի զոհաբերության մասին եւ այդ օրը մի բան արեցի, որը իմ համար հաղթություն էր, այսինքն ես սովոր չեմ, որ իմ գրպանում փողսկի չմնա, բայց այս անգամ բոլորը գցեցի, բայց հենց գցեցի մի բան եղավ, ոնց որ մեկ ինձ ասի, հիմա կգտնես, ապշեցի, լավ այդքան մի անգամից արձագանք եղավ այդքան արագ, ես դուրս ելա, մենք քայլում էինք փողոցով, ես նայում էի ոտքերից տակ, ես չեմ սիրում ոտքերից տակ նայել, դուք եք գիտեք, որ ես սենց եմ քայլում, շատ ուղիղ թագավորի արքայազնի պես, բայց հիմա նայում եմ ոտքերից տակ, ասում եմ փողը պետք է գտնեմ, այ քեզ բան, ես ոնց ասվեց ինձ, որ գտնելու ես, մի խոսքով հասատուն այդ օրերի համար, մի կլորի գումար կարող եմ ասել, ինձ մի քույր էր ուղարկել, ես ցնցվեցի, ասում Աստված ջան, ես ինչ հավատարիմ ես, Աստված ջան, լսեք, մի կարևոր բան եմ ուզում ասել, դու գիտեք դա, մի անսովոր արտառոց բաները, չի ուշանա պատասխանը, լսիր, եւ եթե կուզեք իմանալ ամբողջ հավատքի կյանքը հենց սա է, ես ժամանակ չունեմ սրա վրա կանգնել, սա շատ կարևոր թեմա է, արտառոց բանարա, անսովոր եւ վարձը չի ուշանա, շատ արագ դու կվերցնես, փառք Տիրոջը, ուզում եմ ասել այդ ինչն է տպավորիչ, որ դու գցեցիր,
վերջերս կարդացի, ասում են մոլորակ են գտել ալմաստից, վերջերս կարդացի, ալմաստից մոլորակ են գտել, ես դրան չեմ հավատում, եթե երկնքում ոսկի քաղաք կա, նա մեզ է պատկանում, ալմաստին չեմ հավատում, բայց եթե այդպես լինի, սիրելիներս պատկերացրեք, ով է տիեզերքի Տերը, նա քո ֆինանսի կարիք չունի, ուզում եմ ասել դու գցեցիր, գցածը այն արկղի մեջին է, այլևս տպավորիչ չի, լսիր, դա տպավորիչ չի, տպավորիչը այն է, երբ դու պահում ես ձեռքիդ մեջ, կարող ենք կանգնել հիմա, խնդրեի, բայց միշտ ապեք այդ արկղները մոտեցնել, բայց ձեր ֆինանսը պահեք ձեր ձեռքերի մեջ, սիրելիներս, տպավորիչը սա է, որ ես իմ ձեռքի մեջ պահել եմ, այստեղ հրաշք կա, լսում եք թե չէ, այստեղ հրաշք կա, իմ ձեռքի մեջ հրաշք կա, ոչ թե ֆինանսը, այլ այն սիրտը, այն հոգին, որ ես ներեմ դնում եմ հենց հիմա, ում համար եմ անում ես, ում եմ տալիս, և մեկ բան էլ, խնդրում եմ, մի պահ աչքերիդ առաջ անցկացրու բոլոր հարուստ մարդկանց, Հայաստանում գտնվող կամ դրսում, մի պահ աչքերիդ առաջով թող անցնեն դրանք, լսիր, խիստ կարևոր բան եմ ասում, խիստ կարևոր, նրանք հենց հիմա հնարավորություն չունեն Աստծո տան համար զոհաբերել, մեկ անգամ էլ ասեմ, նրանք հնարավորություն չունեն Աստծո տան համար զոհաբերել, դու ունես, Տերը քեզ ինչպիսի պատիվ է տվել, սա լավ չասեցի, լսեք սիրելիներս, ինձ նայեք, նստած լավ էիք լսում, չգիտեմ ինչ է կատարում ձեր հետ, լսեք, դու ահավոր պատիվ ունես, դու ահավոր պատիվ ունես, դու արտոնյալ մեկն ես, քեզ Աստված որոշել է, որ Տիրոջ տունը լցնես, Աստված ջան, իմ հետեք թե չէ, չեմ ուզում իշնել բեմից, միջև վերջ ուզում հասնել սա, սիրելիներս, թանկագիններս, դուք արտոնյալ ցեղից եք, Տերը քեզ իշխանություն և հնարավորություն ա տվել իր տունը լցնել, իրան մատուցել, այդ ընծան մատուցել քեզ է տրված, աշխարհի բոլոր հարուստները զրկված են սրանից, քեզ է տրված, ամեն, հարկ Տիրոջը